Հանրապետականի այս նիստին սպասում էին թերևս առավել, քան երբևէ պաշտոնական հայտարարություն, որ իշխող կուսակցությունը քննարկելու է երկրի թեժ թեմաները, չկար, դրանք առավելապես մասնավոր խոսակցություններ էին։ Մինչ կսկսվեր նիստը, արդեն հայտնի դարձավ Հանրապետության նախագահի առաջարկը Հայաստանի էլեկտրական ցանցերում աուդիտ անցկացնելու մասին։ Մի քանի ժամ տևած ՀՀԿ գործադիր մարմնի նիստից հետո դեռևս անհայտ մնաց այդ աուդիտ անցկացնելու մասին որոշումը։ Ենթադրում է սակագնի բարձրացման կասեցում, թե ոչ։ Ես չեմ այն պաշտոնյան, որը պետք է նման որոշում կայացնի։ Ես ասացի, որ պետք է քննարկվի բաց հրապարակային, պետք է իրականացվի աուդիտ և լուծումները պետք է լինեն ընկալելի մեր հասարակության համար։ Պաշտում է նման որոշում, անշարժ։ Ես ձեր հարցին պատասխանեմ։ Աուդիտը պետք է լինի հրապարակային, իսկ արդյունքը ընկալելի քաղաքացիների համար։ Այդ 7 դրամը բոլոր մասնագետների հաշվարկներ, դրանք օբյեկտիվ հաշվարկներ են։ Եվ ուզում եմ եւս մեկ անգամ կրկնել, որ դա այնտեղ որևէ չարաշահում, որևէ աշխատավարձ, որևէ տարբեր բաներ, որ գրում են, դրա մեջ չի ներառվել։ Ես չեմ բացառում եւ որևէ մեկը չի կարող բացառել, որ նման այդ ձեռնարկությունները միգուցե եղել են չարաշահումներ։ Սա առաջին հարցը։ Երկրորդը, որի մասին ուզում եմ խոսել, սիրելի բարեկամներ, դա այն է, որ եթե բնականաբար, այո, ես ձեր կարծիք չեմ ուզում այդպես ասել, բայց եթե Հանրապետության նախագահը, իսկ Հանրապետության նախագահը արդեն առաջարկել է մեր ռուսական ռուս գործընկերներին իրականացնել աուդիտ այդ ձեռնարկությունում, եւ ռուս գործընկերներն էլ համաձայնել են իրականացնել բաց հրապարակային աուդիտ, համակողմանի նշանակում է, որ դրա անհրաժեշտությունը կա։ Շարմազանովի խոսքը, սակայն, առաջին հայացքից է միայն անորոշության ենթատեքստում, մի շարք ակնարկներ անուղակի խոսում են որոշակի զարգացումների մասին։ Նախ ՀՀԿ-ն վերահաստատեց կառավարության դիրքորոշումը, որ 7 դրամով էլեկտրաէներգիայի գնի թանկացումը օբյեկտիվ պատճառներ ունի ու անխուսափելի է երկրի էներգետիկ համակարգը կարգավորելու համար։ Սակայն թե ով է վճարելու, Շարմազանովը ըստ էության ոչ ուղիղ, սակայն տարբերակներ է առաջարկում։ Այդ 7 դրամի փոխհատուցումը ինչպես կլինի, կլինի ուղիղ, ինչպես հիմա է, կլինի, չգիտեմ, ներդրումների միջոցով թե այլ, ես հիմա չեմ կարող պատասխանել, կլինի աուդիտ, կտեսնենք։ Խոսքը սրա մասն է, խոսքը նրա մասն է, որ մենք պատրաստ ենք լսել մեր քաղաքացիներին եւ անկախ մեր քաղաքացիներին, մենք շատ հարգում ենք մեր բոլոր քաղաքացիների խաղաղ երթերի եւ ցույցերի իրավունքները, բայց սա պրոբլեմը շատ ավելի խորն է։ Եվ այնպես չի, ում են ճնշում, ում են զիջում, ինչ զիջման կամ չզիջման մասին խոսքը, դա յուրաքանչյուր ընտանիքի ազդում է։ Կոչ, որ քաղաքացիները հեռանան, որ ոստիկանությունը ցրի ցույցը կամ կոշտ հայտարարություններ չեղան։ Ակտիվիստներ ոստիկանություն փոխհարաբերությունները հիացրել են նույնիսկ Միացյալ Նահանգների դեսպանին, այնպես որ ժողովրդավարական ազատ խոսք ունեցող երկրի վարկանիշն ապահովված է։ Այնտեղ նստող, նստածույց անող, գիշերը գիշերող մեր սիրելի քաղաքացիները օտար չեն։ Մենք բոլորս մի նավի անդամներ ենք։ Մեր երեխաներն են, մեր քույրերն են, մեր եղբայրներն են, մեր ծնողներն են, եւ այդ իմաստով այստեղ չկան մերոնք եւ ձերոնք, բոլորս մերոնք ենք, եւ այդ իմաստով ես դրական եմ գնահատում ոստիկանության գործողությունները այս օրերի ընթացքում, եւ պետք է այստեղ նաեւ հիշեցնեմ, որ ԱՄՆ դեսպանը եւս այդ գործողությունները բավականին դրական գնահատեց։ Այս ամենը ոչ թե վերջ է, այլ մի նոր գործընթացի սկիզբ, այս արտահայտությունը Շարմազանովը մի քանի անգամ կրկնեց։ Ինչ է սկսվելու գործողությունների շարքը չմարամասնեց, վերջնական արդյունքը Հայաստանի էներգետիկ համակարգի առողջացումն է։ Անորոշություններից ավելի որոշակի պատասխաններ գուցե կլինեն առաջիկայում, ՀՀԿ խոսնակն ասաց, կրկին հանդիպումներ կլինեն։ Աննա Դավթյան, Աշոտ Գաբրիելյան, Երկիրն այսօր։